Ինչ աշխատանքներ են տարվում անհետ կորածներին հայտնաբերելու ուղղությամբ եւ հայտնի է արդյոք թե քանի անհետ կորած ունենք այսօր։ Հայտնի է թե երբ է սկսվելու գերիների փոխանակումը։ Այո, հայտնի է, հայտնի է թիվը։ Ես հիմա կոնկրետ թիվ չհրապարակեմ, բայց մենք ունենք թիվ ցավոք սրտի մի քանի 100 մեր զինվորների մասին է խոսքը, անհետ կորածների, եւ մենք հույս ունենք, որ բոլորի դեպքում չէ, որ մենք նույն եզրակացությանը կհանգենք, մենք հույս ունենք, որ կգտնենք մի մասին ողջ, եթե ողջ առողջ, ապա գոնե ողջ, օրինակ 3 ես իմացա, որ վիրավոր զինվոր է հայտնաբերվել, ով նախկինում համարվում էր անհետ կորած։ Ինչ վերաբերվում է գերիների փոխանակությանը, դա տեղի կունենա մարմինների փոխանակումից հետո, եւ ի դեպ շատ է քննարկվում եւ շատ կարեւոր հարց է, նաեւ առաջարկներ կային, որ սկո օր հայտարարվի։ Ես ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այդ որոշումը կայացվի, երբ որ մենք մարմինների հայտնաբերման գործընթացը հասցնենք ավարտին եւ հնարավորություն ունենանք հարգանքի տուրքը մատուցել նաեւ պետական մակարդակով կայացված որոշումների շրջանակում։ Նաեւ կարեւոր եմ համարում, որ մենք այս ընթացքում երաշխավորենք զոհված զինծառայողների ընտանիքների համար նախատեսված սոցիալական երաշխիքները, նաև առաջին հաշմանդամություն ստացած զինծառայողների համար նախատեսված սոցիալական երաշխիքները, եւ կառավարությունը միջոցներ ձեռնարկում է, եւ մենք ունենք վստահություն, որ այդ ամեն ինչը կարվի պատշաճ մակարդակով։ Իհարկե շատ կարեւոր եմ համարում նաև շփումը զոհվածների ընտանիքների անդամների հետ։ Մենք իհարկե անպայման պետք է այդ շփումը կառավարության եւ զոհվածների ընտանիքների միջև լինի եւ լինի շարունակական։ Շատ կարեւոր եմ համարում շփումը նաեւ ես խոսեցի զինվորների հետ շփման մասին առաջին հարցի համատեքստում, շատ կարևոր եմ համարում նաև հաշմանդամություն ստացած մեր զինվորների հետ շփումը, որովհետև նրանց հետագա կյանքի կազմակերպումը կարևորագույն խնդիրներից մեկն է, եւ կառավարությունը այստեղ պետք է շատ ակտիվ դերակատարություն ունենա, եւ մենք պետք է զինվորը պետք է տեսնի, որ պետությունը կանգնած է, հայրենիքը կանգնած է իր կողքին, եւ իրենից կախված ամեն ինչ անում է, որպեսզի պարզ առողջական խնդիրների լուծումը, դա նույնիսկ քննարկման թեմա էլ չի, այդտեղ քննարկելու բան չկա։ Նաեւ այն, ինչ որ օրենսդրությամբ նախատեսված է սոցիալական որոշակի երաշխիքներ, այդտեղ էլ քննարկելու ոչ մի բան չկա, բայց շատ կարևոր է նաև, որպեսզի կառավարությունը աջակցի հաշմանդամություն ստացած մեր զինծառայողներին, ովքեր մասնագիտական վերապատրաստման խնդիր ունեն իրենց հետագա կյանքի կազմակերպման առումով, և սա մեր գործունեության կարևորագույն ուղղություններից մեկը պետք է դառնա։